Ճիշտ է եւ անվերջ ստերը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Միշտ ես այս օրերին ավելի շատ լուր եմ մնում, որովհետեւ դու կարողանաք ինքներդ կատարել ընտրություն կամ ինքներդ հասկանաք իրականում ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես է կատարվում։ Քանի որ լավ չեք ուսումնասիրել 1915 թվականի ջարդերը, թե ինչպես տեղի ունեցան, նույնը, որը տեղի ունենում հիմա եւ դուք անտարբեր եք դրանից, սա է ամենասարսափելին։ Եվ սա վերջն է։ Այն ժամանակ գոնե այդ մի 30,000 քառակուսի կիլոմետրը մնաց, հայերի մի մասը մուսուլման դարավ, մի մասը դարձավ այլ ազգիներ իբր մուսուլման ազգիներ, մնալով Թուրքիայում, իսկ մի մասը հեռացավ օտար երկրներ, որոնց մասին խոսել եմ, եւ մոտակա բոլոր երկրներում արդեն քախան են արել անգլիացիք թուրքերը եւ այլոց միջոցով, եւ մնացել է այժմ միայն Իրանի հայերը եւ Հայաստանը, չհաշված Վրաստանին, որոնք կմիաձուլվեն Վրաստանի հետ կամ Թուրքիայի հետ։ Եվ այս ամբողջ անտարբերությունը բերում են նրան, որ նույնիսկ այս պահին չեք հասկանում ինչ է կատարվում։ Դրա համար պատասխանեմ շատ արագ թեմաներ Ռուսաստան, Արցախ, որը այսօրերին շեշտում է, որ Ռուսաստանն է հանձնել Արցախը, Բագրատ սրբապղծի մասին, առաքելական եկեղեցու, ԱՄՆ-ի դեսպանատան, կոմիկ դերասաններ եւ Եվրոմիության մասին։ Սկսենք Ռուսաստանից։ Ռուսաստանը դա ըստ աշխարհի դերերի, անգլիացիների, դա մի տարածություն է, տարածություն, ոչ պետություն։ Ռուսաստանը մինչև ցարի տապալումը դա պետություն էր, քանի որ ուներ միապետ, իսկ այժմ Ռուսաստանը դա տարածություն է։ Եվ եթե մենք վերցնում ենք սովետական կամ սոցիալիստական համակարգը, ապա այս երկրները նախ կտրեցին Ռուսաստանից, երկրորդ փուլում բոլոր հանրապետությունները, նաև Ղազախստանի չափը եւ Ուկրաինայի այս մասերը նույնպես եղել են ռուսական, եւ այս Ղազախստանը ընդհանրապես չի եղել, Ղազախստանը եղել է այս մասերում ղազախներ մի փոքր։ Ստալին Լենինին ստիպելով, Ստալինին անգլիացիք, նրանք տվեցին այսպիսի տեսք Ղազախստանին, իբր այս ամբողջը Ղազախստանը, եթե մեկ քառակուսի կիլոմետրի վրա այդ թվականներին, 1920-ական թվականներին, մեկ 0.2 մարդ էր բնակվում, ինչպես կարող էր դա կոչվել Ղազախստան, երբ որ Ղազախստանում ռուսները միշտ եղել են ավելի շատ, չխոսենք այս ուզբեկներ, տաջիկներ եւ Ղրղստանի մասին, ինչպես նաեւ թուրքմենները եղել են շատ քիչ այստեղ ընդհանրապես, եւ այժմ էլ թուրքմենները ավելի քիչ են, քան հայերս։ Եթե հիշում եք սովետական միության, որոնք ինչ արտադրանք էին տալիս, առաջին տեղում Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուսիա, վերջում 13-րդը Հայաստան, Թուրքմենիա, Էստոնիա, այդպես էր վերջանում։ Եվ եթե դուք մտածում եք, որ սրանք բոլորը Ռուսաստանի մասին մտածող ռուսամետ քաղաքական գործիչներ են եղել, այս երկուսը ընդհանրապես Ուկրաինայից, եւ Ստալինին կանգեց անելուց հետո անգլիացիք արագ Բելիային ոչնչացրեցին, որպեսզի այս տականքը նստի։ Այս տականքի նստելու իմաստը նա էր, որպեսզի կուկուռուս աճեցնեին,
հիմարություններ դուրս տար, նաև հիմարությունների հետ միաժամանակ, ինչպես նշել եմ, Կուբայում ցուցադրեր սովետական զենքերը, որը ամերիկացի կոպիան էին, Կուբայում էլ ձեզ թվում է Կաստրոն հեղափոխություն արեց, Նիկոլի նման մի անասունն էլ Կաստրոն էր, և չմտածեք, որ առանց նրանց թույլատրության որևէ ինչ-որ բան է կատարվում աշխարհում. Իսկ սրա ժամանակ, ես արդեն սրա ժամանակ, մինչև մահը արդեն 20-21 տարեկան էի, և ամեն ինչ հասկանում էի, սա ինչպես էր ոչնչացնում. Սրա հիմնական նպատակը եղել էր փոքրը վերացնի իբր մեծ են արտադրում, այսինքն մեծ ինքնաթիռներ, մեծ տանկեր, մեծ մեքենաներ և այլն և այլն, իսկ ռադիոտեխնիկան, չիպերը, որոնց դուք ասում եք, ընդհանրապես դրանց ուշադրություն չդարձրեց և փակեց, իսկ Գորբաչովը գյուղատնտեսությունը կործանեց, և սրանք բոլորը անգլիական լրտեսներ են, Գորբաչովին այս երկուսին արդեն Ուկրաինայում միշտ վխտացել են անգլիական լրտեսները մինչ օրս։ Սովետական միությունը քանդելուց հետո Ֆինլանդիան իբր դուրս եկավ, և այդ ժամանակ անգլիական լրտեսները հետ քաշվեցին, մի մասը մնացին Կրեմլում։ Կրեմլում Ստալինի նստած ժամանակ մինչև 36 թիվը, որ այդ ժամանակ ոչնչացրեց ամբողջ հայերին, տարբեր անունազգանուններով, վերջում ով ոչ յան այլ ովով, 50-ից ավել մինչև 60%-ը հայեր են եղել, և նրանց բոլորին բացի Միկոյանը ոչնչացրեցին։ Այս երկու տականքներին անգլիացիք դրեցին, որպիսի իրար հետ խաղալով, ինչպես Նիկոլն ու Բագրատ Սրբապիղծն են, ոչնչացնեն Հայաստանը, սկզբում Սերժիկն ու Նիկոլը, հետագայում Նիկոլն ու Բագրատ Սրբապիղծը, նույնը սրանք ոչնչացրեցին ամբողջը, վերջում մնաց ես մի փոքրը, սա էլ ծայրի ծայր, նույնիսկ այն ամենա արդեական զենքը, որը այսօր կարող է Ռուսաստանը ծնկի բերել աշխարհին, նույնիսկ դա հայտարարեց, այդ զենքը համարվում է այն զենքը, որը օդը կարողանում է պլազմացնել, նրանք այստեղից և այստեղից կարողանում էին Լոս Անջելես քաղաքը և միևնույն ժամանակ Կալիֆորնիան ամբողջությամբ 5-10 րոպե օդը դարձնում էին պլազմա, որից հետո մարդիկ մահանում էին, որից հետո անջատում էին սարքը, նույնիսկ այս տականքը դա ցուցադրեց ամերիկացիների, և այսօր նրանք են դրանով զբաղվում, այդ 5G-ն ընդհանրապես կօգտագործեն ոչ հիմա, այլ երբ որ կսկսվի իրականում բուռը երրորդ համաշխարհայինը, որպեսզի ոչնչացնեն աշխարհի բնակչության 2/3-ից ավելի, և դա ամենանորմալ զենքն է, որը միայն շնչահեղ է անում, որից հետո տարածությունը ամեն ինչը մնում է իրենց. Դա հոյակապ զենք էր, որի վրա աշխատել են նաև 6 հայեր, գիտնականներ, և որոնք կարող էին Հայաստանում ներդրումներ կատարել, նույնը կատարել, նույնիսկ Լևոնի ժամանակի եկել են, Լևոնը հետևներին տշելով վրընդել է այդ անձնավորություններին, որոնք այժմ գտնվում են, երկուսը գտնվում են Շվեդիայում, 4-ը գտնվում են Լատինական Ամերիկայի տարբեր երկրներում. Եվ այսօր Ռուսաստանի իրավիճակը և Ռուսաստանը ինչի Արցախը տվեց Ադրբեջանին, այս մասին արդեն խոսել եմ, և որպիսի կրկնություն չլինի, այլ դա միայն նորից ուսումնասիրենք, հասկանաք։
Ռուսաստանից ընդհանրապես դրուժբա, սովետական միությունից դրուժբա, նավթամուղ, գազամուղը եկել է Ուկրաինա, Ուկրաինայից հետո մտել ամբողջ Եվրոպա։ Եթե մոռացել եք կամ չգիտեք կամ չեք հիշում, ապա Ուկրաինայում այդ ժամանակ տարբեր ամերիկյան, անգլիական լրտեսներ լինելով ղեկին, նրանք արգելում էին Ռուսաստանին կամ ձրի էին իրենք վերցնում կամ գողանում էին, և հենց դրանից սկսվեց ռուս-ուկրաինական առաջին բախումները։ Եթե քո տարածությունում, օրինակ, այսօր Ադրբեջանից գալիս է Վրաստան, գնում Թուրքիայով, վրացիները գողանան, վրացիները չվճարեն իրենց ստացածի համար Ադրբեջանին, Վրաստանին անմիջապես կվերացնեն։ Եվ Եվրոպան էստեղ լռում էր, քանի որ անգլիական և ամերիկյան նրանց ղեկավարները նրանց ստիպում էին, որպեսզի լռել։ Եվ այսօր Ռուսաստանին վերցրել են ընդհանրապես փակուղում մեջ, և դա արեցին այդ թվականներին։ Հենց սա ինձ դուր չէր գալիս, որ և երկրորդը, և որ նա ցանկանում էր այսպես Ուկրաինա Լեհաստանով մտներ Գերմանիա, որից հետո տար Անգլիային, այդ գիծը նույնպես լեհերը չհամաձայնվեցին, որից հետո լեհերի Լեխ Կաչինսկուն ռուսները ոչնչացրեցին լեհական սամալյոտը, դրանից հետո ռուսները այդ ամենը կատարեցին Բալթիկ ծովով դեպի Գերմանիա տանելու, որը ուկրաինական այս վերջին 22 թվականի պատերազմի ժամանակ այս մասում նույնպես ոչնչացրեցին։ Այսինքն այս ամենը ոչնչացրել են նրա համար, որպեսզի Ռուսաստանին այսպես դնեն փակուղու մեջ, միայն Բելարուսիան, Բելարուսիան էլ ոչինչ չի նշանակում, փակուղու մեջ, և միայն հույսը մնա Ադրբեջան, Վրաստան, Թուրքիա այդ ճանապարհով, քանի որ Արցախի հարցով էլ Հայաստան, Ադրբեջանը կռվի մեջ էին, դա էլ էր պայմանավորված Արցախի հենց Բաքու Սումգայիթի ջարդերը, դա պայմանավորված էր Անգլիա, այն Ռուսաստանը միշտ ղեկավարել են ԿԳԲ-ի պադվալներում գտնվող անգլիական լրտեսները, և սրանք միայն նրանց ասասները կատարողներ են եղել։ Այս վերջին ժամանակներս այս Կազյոլը հասկացավ, որ իրեն ոնց ինչպես սրանց իրեն էլ են փուրը տալու։ Դրա համար ոչ միայն ինքը, այլև այն ռուսները, որոնք հարստացել են իր ժամանակ և սրա ժամանակ, նրանք սրան թևու թիգունք են կանգնում, որպեսի փրկեն իրենց ունեցվածքը, այսինքն այն շահույթները, միլիարդները, տրիլիոնները, որոնք իրենք ստանում են։ Եվ դրա համար իրենք նաև համոզվելով, որ սա նույնպես լրտես է, որը Գերմանիայից բերված է, բայց նրան արդեն իրենց կողմը անցկացնելով և չփոխելով ձիերը այս դժվար պայմաններում, այդ ամբողջ ռուսական էլիտան կանգնել է սրա հետևը, որպեսի փրկեն իրենց, իսկ իրենց փրկելու միակ ճանապարհը, որպեսի Ուկրաինան կամ ոչնչանա, կամ Ուկրաինան անցնի իրենց։ Իրենց հետաքրքիր էր, որպեսի Ուկրաինան անցնի իրենց, և 40 միլիոն աշխատուժ ունենան, որոնց տեղափոխեն Ռուսաստան և սկսեն զարգանալ։ Միայն տարածություն ունենալը քիչ է, դեռ սովետական միության ժամանակ, երբ որ սովետական միությունը ուներ 250 միլիոն, այդ ժամանակ ես երեխա լինելով հասկացել էի, որ 250 միլիոնը այս տարածության վրա, թեկուզ 380-ը ամբողջ սոցերկրները միասին գումարած այս տարածության վրա, դա շատ քիչ է։ Ռուսաստանը պետք է ունենա գոնե Չինաստանի կեսի չափ բնակչություն, որպեսի կարողանա զարգանա, և պատճառներից մեկը նաև դա է աշխատուժի պակասը Ռուսաստանում, ոչ թե այնտեղ գործարան ֆաբրիկաներ չեն բացում, այլ աշխատուժ չկա, որպեսի համապատասխան
աշխատուժը կարողանա ղեկավարի եւ ծաղկացնի երկիրը։ Երկրորդ պատճառը դա էր, որբեսի նրանք հարձակվեն Ուկրաինայի վրա, եւ երրորդը դա Ղրիմն էր։ Եվ այսօր փակելով այս ճանապարհը ամբողջ Եվրոպային, ստիպելով անգլոսաքսերը փակելով այս ճանապարհը, ստիպեցին այստեղով։ Եվ ռուսական նավթը, գազը գալիս է Ադրբեջան, իբր ղազախական կամ թուրքմենականն են գալիս, կամ Ադրբեջանում մեծ հանքեր են գտել, եւ այսպիսով գնում էստեղ։ Ռուսաստանը սրանից մեծ գումարներ չի ստանում, 15-ից 20 միլիարդ ԱՄՆ դոլար ամսական, դա իրեն համար չնչին գումար է, որը կարող էր նաև անտեսել այս ամենը, թույլ չտա Հայաստանի վերացումը։ Ոչ թե Ռուսաստանը մասնակցեց պատերազմին, Արցախի հանձնումը ռուսները կատարեցին, այլ այս պորնիկը դեռ 13-14 թվականներին, երբ որ ես ֆիլմ ունեմ այդ մասին, չեմ ուզում մանգալ գտնել այդ ֆիլմը, երբ որ այս կայզյոլը այս պորնիկին տվեց Շուշիի յուղանկար եւ Ղարաբաղյան ծի, որը կախեց հենց սրանց ընդունելության պալատի պատից, Ալիևը ինքը մեխը խփեց եւ կախեց պատից, այսինքն արդեն համաձայնությունը կար, որ Ադրբեջանը պետք է լինի, Հայաստանը պետք է վերանա, եւ Ադրբեջան կոչվող այս միավորը նրանք ստիպեցին Ստալինին ստեղծելու, ինչն է այստեղ պատճառը, որպեսզի սովետական միության քանդելուց հետո այս ամբողջը նորից անցնի իրենց։ Այստեղ հայերս վերացանք, այն հայերը, որոնք Սումգայիթ Բաքվում եւ միևնույն ժամանակ Մանթաշով եւ այլն, եւ այդտեղ շվեդական նաեւ Նոբելը ուներ այստեղ, այս երկուսը, շվեդները ու մենք, այստեղից զրկվեցինք ամեն ինչից, թեպետ եթե Մանթաշովի փաստաթղթերը կան, կարող է միջազգային դատարանով Ադրբեջանին դատի տալ եւ տրիլիոններ վերցնել դրանից։ Եվ միայն այս սպորնիկներն են այժմ օգտվում դրանից, եւ այստեղ Բաքվի նավթի այդ մեծ կռվի արժեքը ո՞րն է։ Բաքվի նավթը Տյումենի նավթի հետ համեմատած, նա պարաֆին չունի մեջ, եւ օթանավերի եւ օթուն թրչող սարքերի համար ամենաբարենպաստ լավ նավթը Բաքվի նավթն է, քան ռուսական որևէ նավթ, եւ ռուսները նույնպես դրանից օգտվում են, եւ սա է նաեւ պատճառը։ Եւ երրորդը, նրանք ստիպելով փակելով այս ամենը, այստեղ անգլիացի խաղի մեջ քաշեցին Թուրքիային, եւ Ադրբեջան, Վրաստան, Թուրքիայով անցնելով այս գազամուղը, ինչպես գիտեք, նաեւ Պուտինը փորձում էր սև ծովով անցնել Թուրքիա, եւ Թուրքիայից հետո այստեղ, թեպետ կարող էր արդեն Ղրիմը ունենալով նույնը, նույնպես ծովի տակով Բուլղարիային միացնել, եւ այստեղ այնքան ստիպեցին, որպեսի ռուսները ունենան այս միակ ճանապարհը, եւ այդ մի քանի միլիարդի համար այս կայզյոլը պետք է չգնար այդ ժերտվային, այս ժերտվան, Արցախի ժերտվան, դա ոչ թե միայն Արցախի հարցն է, դա հենց իրենց, նաև Ռուսաստանի ոչնչացվելու հարցն է։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, արդեն էստեղ Շուշիում հատկապես տեղադրված են եւ ամերիկյան, եւ իսրայելական սարքերը, որոնք ամբողջ այդ տարածությունները մինչև Սանկտ Պետերբուրգ էլ կարողանում են դիտել, քանի որ ինչպես Արցախում, այնպես էլ Մեծամորում Հայաստանում տարվա մեջ 300 օրին մոտ լավ եղանակ է, քան անպամած եղանակ տարբեր երկրներում, տարբեր մասերում։ Եթե Եվրոպայում դուք դիտարկեք, ապա Եվրոպայում ընդհանրապես 120-130 օր պարս երկինք չէ լինում տարբեր երկրներում, հատկապես հյուսիսային կամ այն երկրներում, որոնք Ռուսաստանին կարող են դիտարկել։
Եվ պատճառներից մեկը դա էր, եւ երրորդը Հայաստանին ընդհանրապես արդեն հայերը էլ այս սպորնիկին եւ սրա լակոտին ընդհանրապես մենք պետք չենք։ Եթե հիշում եք, Սերժի ժամանակ ասել էր սրա լակոտը, որ Ջերմուկի հանքը մեզ հանձնելով դա կլինի ձեր փրկությունը։ Միգուցե Ջերմուկի հանքը տարբեր ճանապարներով արդեն իրենք են օգտագործում, եւ հենց դա է պատճառը, որ միգուցե մի փոքրիկ Հայաստան թողնեն մնան, բայց այս ճանապարհը իբր Պուտինն ու Էրդողանն են ուզում, թեպետ եթե ճշմարտությանը նայենք, ապա ռուսները այսօր վրացիների հետ շատ լավ են, եւ վրացիները նույնպես թուրքերի, ազերիների հետ լավ են, եւ նրանք ունեն նաեւ շահեր։ Ռուսաստանը կարող է Ադրբեջան Թուրքիայով նորից մտնել խաղի մեջ, կամ Ռուսաստանը արդեն Ռուսաստանը մտածելով Բոսֆոր Դարդանելի մասին, չմոռանամ ասել, մի քանի ամիս առաջ արդեն Անգլիայից եկավ այն լուրը, որ Բոսֆոր Դարդանելը երկար ժամանակ է շահագործում է եւ պետք է ռեմոնտի կանգնի։ Եթե ռեմոնտի կանգնեց Բոսֆոր Դարդանելը, դա նույնպես կկատարեն անգլոսաքսերը, որպեսզի Ռուսաստանը Հայաստանը կորցնելուց հետո ընդհանրապես լինի չմոյի դերում։ Եվ այսօր, երբ որ դուք 1800-ական թվականներից նայեք աշխարհի քարտեզը եւ դրանից հետո նայեք նաեւ Ռուսաստանի քարտեզը, ապա դուք կտեսնեք, որ Ղազախստան ընդհանրապես, ղազախները էստեղ եղել են մի քանի այսպես ցեղախմբեր, տարբեր, նույնիսկ ես մեծ եմ նկարում։ Ինչի Ղազախստանը վերցրեցին այսքան մեծ ստիպեցին դրանց տալու, որպեսզի նաև հնարավոր է մտածում են այդ մասին, այսպես կտրեն ճանապարհը եւ այսպես Եվրոպային միացնեն։ Իսկ Ուկրաինային ինչի չեն օգնում եւ Ուկրաինան ինչի այսօր ավերակների մեջ։ Այս անգամ լրիվ մանրամասը ներկայացնեմ, որպեսզի պարզ լինի։ Ուկրաինան, լինելով 49 միլիոնանոց երկիր, խանգարում է նաև անգլոսաքսերին, այդպիսի երկիր, որտեղ արդեն 2010 թվականից հետո գիտությունն ու տեխնիկան զարգանում էր, նրանց պետք չէ, դրա համար նրանք ոչ թե միայն իրենց այդ հետախույզները տեղադրեցին այստեղ Ռուսաստանը հետախուզելու համար, այլև Ուկրաինան նույնպես հետախուզելով, Ուկրաինային նրանք պետք է վերացնեն, նրանց պետք չի ոչ մի մեծ քանակությամբ երկիր, կամ անգլոսաքսերին պետք չէ հզոր երկիր, նրանց պետք է թույլ երկրներ, որոնց կառավարեն, եւ դրա համար էլ Ուկրաինային, Ուկրաինան ռուսներին է վերացնում, ռուսները ուկրաինացիներին են վերացնում, որը սա ձեռք է տալիս իրենց, որը ձեռք չի տալիս սրանց։ Սա կարող էր այդ ժամանակ դա չկատարել, միայն չմտներ Ուկրաինա, միայն շեշտեր, որ այս մասերից եւ ООН-ում ստիպեր, որպեսի համաշխարհային ինչ-որ կոմիսիա ստեղծեր, որ այստեղ տեղադրել են ամերիկացիք իրենց լրտեսներին, ուսումնասիրում են, կամ թեկուս իրենց արբանյակներից դա ցույց տար, ասել պատճառը դա է Ուկրաինային ատոմային ռմբակոծում եմ, դա ավելի ճիշտ կլիներ, քան այս մի քանի տարվա Ռուսաստանի եւ Ուկրաինայի, որ ասում են չաղլիկեին, երկուսն էլ նիհարել, դարձել են արդեն սկիլետ, այդ օրին հասնելը։ Եվ երկրորդը, ինչ են ուզում Հայաստանը վերանա կամ հենց Զանգեզուրով, այսպիսով միացնելով, նրանք չեն կանգնելու։ Այստեղ նաև Դաղստան, Չեչնիա եւ այլն, որպեսի նախ էս կապը, միգուցե սա անմիջապես չստացվի էս կապով, եւ այստեղ նաև կատարելով վերափոխություններ եւ այլ Ռուսաստանին ընդհանրապես իզգոյ դարձնելով, այստեղ այս մեծ Ինգուշեցիա եւ այլ այդ բոլոր երկրներին շուրտան իրենց կողմը, եւ եթե դուք ցանկանաք իմ կարծիքը իմանալ, ռուսները մեզ կցեցին,
Դա ճիշտ է։ Ռուսները իրենք քցվեցին, չհասկանալով ինչպես են 25 տարվա մեջ իրենք քցվել, եւ իրենք քցված լինելով պետք է այստեղ լավ հասկանային, որ այստեղ սև ծովով, եթե Թուրքիան թույլ է տալիս, իրենք իզգոյ դարձան այստեղ, դրանից հետո թույլ չի տալ։ Այստեղ միակ հարցը Հայաստանն է, որով Թուրքիայի հետ կարողանում է առևտուր անել, Բոսֆոր դարդանելով դուրս գալ։ Եթե Հայաստանը շարքից դուրս է գալիս, ապա Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստանը պետք է արդեն պատերազմ հայտարարի սրանց, Թուրքիան էլ ՆԱՏՕ-ի անդամ, եւ ռուսների բոլոր կողմերից պետք է ոչնչացնեն։ Եվ նախորդ ֆիլմերում ասել եմ, Ռուսաստանի միակ փրկությունը ռմբակոծել մեկ ռմբակոծությամբ Բաքուն եւ ռմբակոծել նաեւ Բոսֆոր դարդանելը եւ Թուրքիան, Անկարա, Ստամբուլ եւ այլն ոչնչացնելով Թուրքիա։ Եթե Ռուսաստանը Թուրքիային չի ոչնչացնում, ապա այս քանը միանալով, միևնույն ժամանակ Ուկրաինայի հետ արդեն ճշտամանալով, Ռուսաստան չի մնա։ Եվ Ռուսաստանի միակ փրկությունը դա է ատոմային հարված։ Կամ Ռուսաստանը, որպեսզի ավելի խելացի գտնվի, պետք է այս օրերին Հայաստանում արագ միլիարդներ տեղադրի կատարի իշխանապողություն, դնի իր ուզած մարդուն, իր ուզած մարդն էլ Ռուսաստանից 30-40 ատոմային զենքեր տեղադրի, ինչպես Բելարուսում, եւ հայերը ռմբակոծեն եւ Բաքուն եւ Սան, թեպետ եւ Հայաստանը պետք է վերացնեն, բայց հայերը վերադառնալով Ռուսաստան թեկուս այս մասերը կարող են մի 50 տարի մնալ, իսկ սրանց ընդհանրապես վերացնելով այստեղից անգլաց անգլո եւ ամերիկացիներին, ռուսները կստիպեն, որպեսզի նրանք մի 50 տարի ձերքերը լվանան այստեղից, նույնը Ուկրաինայի վրա, նա միաժամանակ այդ երկու ուղությամբ ռուսները պարտավոր են դա կատարել, որպեսզի փրկեն իրենց։ Սա ռուսների եւ նաեւ Ղարաբաղի մասին, իսկ Ղարաբաղի մասին ավելի մանրամասն ասեմ, որպեսզի հասկանաք, ռուսները եւ այդտեղ նաեւ Լավրովը արտահայտեց, մենք առաջարկում ենք, քանի որ սա ստիպել էին եւ ռուսներին եւ անգլիացի եւ ամերիկացի, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի, այդ 7 շրջանները պետք է տա Ադրբեջանի։ Բայց Սերժի ժամանակ Եվրոմիությունը ստիպելով Սերժին եւ այդ Կայզյոլը գնաց այդ քայլին, որպեսի պրեզիդենտականը փոխարինվի վարչապետական։ Եվ այդ ժամանակ նաեւ ստիպեցին Սերժին թղթապանակը Սերժե առաջ տնելով, թե որքան սրիկայություններ է արել եւ նրա գումարները եւ Պանամայում եւ Կոլումբիայում եւ նաեւ Պորտուգալիայում կսարեսնեն, կոչնչացնեն, Սերժը իր 14 միլիարդից վախենալով նա գնաց այդ քայլին եւ տվեց Նիկոլին։ Թեպետ Սերժը ցանկանում էր տալ իր այդ լակոտներից որևէ մեկի։ Եվ իբր Նիկոլը Լևոնի մարդն է եւ Նիկոլը նույնպես ռուսական լրտես է, բայց Նիկոլը իրականում Սորոսյան լրտես է։ Ոչ միայն Նիկոլը Սորոսյան լրտես է, այլև սա պետք է ընդմիշտ հիշեք, Նիկոլը հանդիսանում է Լևոնի հետ միասին Ստամբուլի արևելյան մասոնական խմբի անդամ, եւ այնտեղ արդեն նա խոստացել է դեռ իր նստելուց առաջ 15 թվականին, որ ինքը նստելուց հետո ոչ միայն Ղարաբաղը, այլ ամբողջ Հայաստանն է տալու։ Եվ Պուտինը որքան էլ սրիկալ լինի, բայց Պուտինը այստեղ ճիշտ է խոսում, եւ Լավրովը, եւ դա ստուգած է, եւ Իվան Իվանովիչը նույնպես իր կանալներով ստուգելով նա հայտնել է, որ եւ Լավրովը, երբ որ ցանկանում էին 5 շրջանները առանց պատերազմի տալ, եւ Ղարաբաղը մի քանի տարի մնար այդպես անորոշ իրավիճակում, ոչ հայերին, ոչ, բայց լիներ նաեւ Լաչինի միջանցքը եւ
ոչ թե Լաչինի միջանցքը 5 կիլոմետր, այլ մի 20 կիլոմետրանոց կապ Հայաստանի հետ։ Եվ դա կլիներ եւ Արցախի եւ Հայաստանի փրկությունը, բայց Նիկոլը գնաց սորոսական, թուրքական եւ անգլիական խաղին, Շուշին էլ տվեց, այնտեղ մասեր տվեց, այսօր էլ Հայաստանից են մասեր տալիս, որպեսզի ոչնչացնի Հայաստանը։ Եվ բացի դա, տարբեր գիտահետազոտական կամ ինստիտուտներ փակելով, ձեռ առնելով սրան նրան, Նիկոլը տանում է հայ ազգի կործանումը, կարելի է մարդուն սպանել կանգնած վիճակով հպարտ, բայց Նիկոլը նախ կզեցնում է ամբողջ ազգին, դարձնում մի զգոյ, որից հետո նաև ոչ թե արդեն կմեռնի ազգը, այլ կսատկացնեն հայ ազգին։ Սա է ամբողջ այն քայլերը, որը կատարում է Նիկոլը։ Եվ Նիկոլը ոչ միայն լիֆտում, այլ դա վաղուց արդեն նշանակված էր, որ Նիկոլը 15 միլիարդի փոխարեն Արցախը պետք է տար, եւ Նիկոլը շտապում էր, եւ Արցախյան պատերազմը 44 օր չէր կարող տևել։ Եվ այդ օրերին բայրակթար ասելով, բայրակթար վերցրեք, թեկուզ նկարահանող մի սարք, այդ թրջող բայրակթարի նման սարք, թռեք ես կոմ են կոմ, եթե ես պահկվում եմ, դուք իմ իրական տեղը չգիտեք, դուք այդ մի 15-20 հազար քառակուսի կիլոմետրում ինչպես եք ինձ գտնելու կամ որևէ մեկին գտնելու։ Այս ամբողջ խաղը, սա նաև հանելով բոլորի կագեբեական թղթերը, ստիպեցին, որպեսի մեկը մեկին ծախելով ամբողջ Արցախը հանձնեն, այսօր էլ Հայաստանն է այդ իրավիճակում։ Եվ նաև կներկայացվի ձեզ մոտ ժամանակներս Նիկոլի այն նաև կոնտոն, որը Կանադայում է, որով Ալեյով այդ փոխանցումը կատարել է։ Այժմ ասնենք Բագրատ սրբապիղծին։ Այս սրբապիղծը, եթե նայում ես աչքերին, նա խափում է, բայց չի կարողանում խափել, քանի որ նա այդքան էլ ստախոս չի կարող լինել, քանի որ ստախոս, բացարձակ ստախոս լինելը դա ամենամեծ արվեստներից մեկն է։ Ստախոսը, եթե սուտը ասելուց այնպես չի ասում, որ ինքն էլ դրան հավատա եւ հազար անգամ իրեն ստիպեն դա ասել, նորից նույնը կրկնի եւ վրիպում ցույց չտա, դա է ստախոսը։ Իսկ սա միայն կատարածու է, որը իր եղբոր հետ մի քանի միլիոն դոլարով այսօր ինչ է կատարում։ Աննա Հակոբյանին կփոխարինի տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը, նա ընտրվել է երեխեքի գծով բարեգործական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահ։ Ընտրվել է, չի ընտրվել, սա նույնպես մտածված է եղել, եւ այսօր, երբ որ Տաուշում հանձնում էին, Բագրատը այդ հանձնելու ժամանակ ժողովրդին տվեց քամակով, բերեց Երևան, թեպետ եւ հավաքվել էր ամբողջ հրապարակը, լեբլեցուն էր, ասեց այսօր ասելու բան չունենք, մեկ ժամ ժամանակ տվեց Նիկոլն էլ եկողը չէր, դե գնանք տները հավաքվենք։ Եվ այսօր, եվ այս պորնիկը Հայաստանում շատերն են հասկացել, որ ոչ մի ծրագիր էլ չունի եւ ոչինչ էլ սրանց դեմ չի արտահայտում, միայն ստախոսը եւ այս տականքը, եւ ինչի մայրաթորը լռեց, իբր սրան թույլ տվեց, որ դրանով սպավի, քանի որ մայրաթորում նույնպես բոլորի հետևը կեղտոտ է, եւ բոլորի հետևը կեղտոտ լինելով նրանք գնում են նաև Նիկոլի այդ խաղերին, ոչ միայն կագեբեն, այլև ամերիկյան այդ մեծ տեսպանատունը բոլորի մասին ամեն ինչ գիտի, ինչպես ասել եմ, եւ այդ ամենը նրանք կուտակում են մի տեղ, եւ որից հետո իրեն ցանկացած մարդկանց, օրինակ, որտեղից է ստանում դոգը լուրերը, ունի իր մարդիկ, որոնցից ստանում է, եւ ում վրա պետք է կարողանում է հեռահար Եվրոպայից խոսալ նրանց վրա։ Նույնը սրանք բոլորի մասին էլ գիտեն, եւ բոլորին տանում են կզարան,
Եվ բոլորը ստիպված Հայաստանը վաճառում են իրենց կաշին փրկելու համար։ Եվ այսօր այս տականքը նաև Զանգեզուրում է։ Եթե Զանգեզուրցիների մեջ մարդ կա եւ ընդհանրապես հասկացեք, այս ինչ է քիչ մարդ է հավաքվել կամ սրանրատուն գնալով, այնտեղ սա ոչ թե գնում է մարդկանց օգնելու, հավաքելու իրար գլուխ, այս ամենը լավ չեք հասկանում։ Նույնը 1915 թվականին են կատարել որոշ եկեղեցականներ, կամ որոնց թուրքերը նշանակել են հայերի ինչ որ մի առաջնորդ տվյալ փողոցում, տվյալ գյուղում, որոնք բոլորի տվյալները տվել են, որի տուն է նույնիսկ գծագրերով, ինչպիսին է, ոնց մտնեն, ոնց վերացնեն։ Նույնը սա գնալով այսօր Զանգեզուր, նա լրիվ տվյալները հայտնում սրանց, թե ինչպես այնտեղ ում միջոցով դա կատարել, որպեսզի ոչնչացվի նաև Զանգեզուրը։ Սրա այս տականքի առաքելությունը դա է, որպեսզի Զանգեզուրը ոչնչացնի։ Եվ այս ոչխարի հետևից իբր գնում են հազարավոր մարդիկ։ Եթե հայրը լավ հասկանա սա, կթքեն նաև փողոցում սրա վրա, նաև որպեսզի լրատվամիջոցները, նաև ազգը կարողանա հասկանալ։ Եվ սրա են մի լակոտը, այն ջահելը, իբր նրան գողացան, մեկ օրով տարան, թղթապանակ ցուցադրեցին։ Ոչ, Աննա Հակոբյանը եւ Նիկոլ Փաշինյանը տարան, ավելի մանրամասն նրան տալով գաղափարներ, թե որտեղ ինչ կատարեն, որտեղ ինչպես ուսումնասիրեն, ոնց քանդեն Զանգեզուրը, եւ որից հետո նա պետք է սրան տվյալներ տար, քանի որ սրան նաեւ հետևում է, սա շատ չի կարող փախչել, այդ լակոտին տարան, ինչպես Նիկոլին տարան, եւ Աննան դուրս եկավ իբր հեղափոխություն է անում, մի ժամ հետո հրապարակում հայտնվեց Նիկոլ։ Դրա համար լավ ուսումնասիրեք, եւ այս անվերջ ստերի մեջ գտեք պատասխանը, որ սա նույնպես այս տականքը պատահական չէ, սա պատահական չէ, ինքը եկել է Կանադայից, պատահական չէ, Երիսաբեթի խաչ է ստացել, պատահական չի, սրան է փոխարինել, պատահականը դա դուք եք, որը լավ չեք հասկանում ամեն ինչը։ Նաև այստեղ սրանք, որոնք ունեն մեծ հնարավորություններ, մեծ կապեր, մեծ զորքեր Հայաստանում, ինչի սրանք այսօր նույնպես լուր են։ Սրանք լուր են Նիկոլին նստելու առաջորդվանից մինչ օրս, քանի որ երկուսին էլ ԱՄՆ-ի դեսպանատնից թղթապանակներ են դեմ տվել եւ ասել, որ նրանց միլիարդները կոչնչացվի եւ իրենք կոչնչանան։ Եվ այս ոչխարները լավ չեն հասկանում, որ իրենց միլիարդները Հայաստանի վերանալուց հետո հենց ամերիկացիք տանելու են, նրանք ոչ մեկի ձեռը, ոչ թե միլիոն, այլ նույնիսկ 1 դոլար չեն թողնի։ Եվ այս ոչխարների ճիշտ քայլն է Պուտինի հետ մտածել եւ վերացնել Նիկոլական եւ այդ ամբողջ խունտը։ Իսկ եթե մենք խոսենք ավելի մանրամասն, ապա նախ նաեւ դիտարկենք այս հարցը։ Հայ առաքելական եկեղեցի, հայ առաքելական եկեղեցուն նաեւ ոչնչացնողը սա է հանդիսանում։ Ինչ է իրենից ներկայացնում հայ առաքելական եկեղեցին։ Եվրոպական բոլոր եկեղեցիները, նրանք Վատիկանին գումարներ են փոխանցում, բացի հայ առաքելական եկեղեցուց, ռուսական ուղղափառ եկեղեցուց։ Եվ Հայաստանի եկեղեցու մայր աթոռի ոչ միայն Հայաստանում, այլև հենց Երուսաղեմում, որը միլիարդների գումար է, Իսպանիայում, Պորտուգալիայում, Իտալիայում, Լատինական Ամերիկայում, Ֆրանսիայում, հենց թեկուզ նաև ԱՄՆ-ում մեծ գումարներ է վաստակել եկեղեցին։ Եվ Նիկոլը այս ճանապարհով փորձում է նաև եկեղեցու գումարները ոչնչացնի, եկեղեցականների նույնպես դարձնի չմո։ Եվ սրա երկրորդ առաքելությունը հենց դա է հանդիսանում։ Իսկ եթե եկեղեցու հարստությունները ոչնչացավ, հայ ազգը անմիջապես ոչնչացած է, քանի որ այդտեղ
Լֆիկ, Դոդի Գագիկ, Աբրամյան եւ մի քանիսին, Նիկոլը թուրքական հետախուզությունը եւ նաեւ ամերիկյան դեսպանատունը մեկ օրվա մեջ կոչնչացնեն։ Այստեղ քրիստոնյաներին դեմ չգնալու համար Նիկոլի միջոցով են կատարելու հայ առաքելական եկեղեցու վարկաբեկումը եւ ֆինանսների զրկումը։ Այժմ այս դեսպանատան մասին խոսենք։ Երբ որ բարձրացնում եք հարց, ապա այդ հարցի պատասխանը եւ ընդհանրապես, երբ որ ասել եմ անգլիական կամ ամերիկյան դեսպանատան դեմը գնացեք, հավաքվեք եւ ասեք, որ մենք գիտենք դուք ովքեր եք, դուք եք սրիկաները, ռուսները չեն սրիկաները, ռուսներն ընկել են ձեր թակարդը, թեպետ նրանց դուք եք դարձրել սրիկա մեր համար, նրանց Թուրքիային տալով Բոսֆոր դարդանելը եւ ստեղծելով արեստական Ադրբեջան երկիրը։ Սա պետք է հայտնեք սրանց, այս ոչխարներին, որպեսզի սրանք հասկանան։ Եվ ինչպես նշել եմ, սրանց 1000 հոգեանոց այս դեսպանատունը նույնպես պահում է Նիկոլի որը։ Եվ սրանց է ձեռնտուն Նիկոլի մնալը, որպեսզի Նիկոլը ոչնչացնի, հետագայում էլ հայերին ասեն, ձեր ընտրած Նիկոլը նա էլ ոչնչացրեց ձեր երկիրը, մենք ինչ մեղք ունենք էստեղ։ Եվ նաև հիշեք, սրանք ման են գալիս մեղքը գցելու տարբեր մարդկանց վրա, տարբեր երկրների վրա, բացի իրենից, իբր իրենք դեմոկրատական։ Եվ այստեղ շեշտեմ, գնալով ամերիկյան դեսպանատան դեմը կանգնելով, բարձախոսներով, նույնիսկ ձայնագրված, կարող եմ ես ինքս ինձ ձայնագրել, որպեսզի իմ ձայնագրությունները տակ իրենց, այս պորնիկներին, բա որևէ մի անգամ դուք չեք ասում, Գուդրոն Վիլսոնը հանդիսանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների, հանդիսանում է նախագահ ամենադեմոկրատական երկրի, Բայդենը նույնպես հանդիսանում է ամերիկյան պետության նախագահ, որի ժամանակ ընդունվեց հայոց ցեղասպանությունը, բա այսքանը ընդունելուց հետո նույն ամերիկայի քթի տակ կատարվում է 120 հազարանոց Արցախի նորից գենոցիդը, եւ դրանից հետո ամերիկյան Պենտագոնի զամա հայտում է, որ Թուրքիան է մեր բարեկամը եւ գործընկերը, հայերը թող խելոք մնան իրենց տեղը, որտեղ մնաց, այսինքն Պենտագոնի շեֆը ուզում է ասել, որ Բայդենը դա ստրուկ պորնիկի մեկն է, թե նա ինչ է արել, դա կապ չունի, Թուրքիան է մեր բարեկամը եւ հայերը լռեք, թե չէ ընդհանրապես կվերանանք աշխարհի երեսից կոտորենք։ Այս ամենը պետք է բարձաձայնել, նաև աշխարհով մեկ բարձաձայնել, որպեսզի այս կազյոլներին նույնպես դրվի իրենց տեղը։ Ինչ որ չափով, երբ որ կազյոլներին դնում ես իրենց տեղը, նրանք խելքի են գալիս եւ հասկանում են, որ դու էլ հասկացել ես այս ամենը։ Իսկ այստեղ էս խաղը, որ իբր սա ոչ ոք է, էս կայզյոլը, եւ ինքը հանդիսանում է, պաշտպանում է Ռուսաստանի շահերը, այստեղ եթե դուք մտածում եք, որ քայլը այսպիսին է, ապա սխալվում եք, այս բոլորը, նաև սա, սրանք բոլորը մի տեղ են, այսպես վերցրած, սրանք բոլորը մի տեղ են, եւ միայն սա է մենակ այստեղ, սրանք նույն խաղն են խաղում, եւ իբր սա սրա հետ է խաղում, եւ նույնն էլ սա է սրա հետ խաղում, բայց բոլորն էլ, եւ Ռուսաստանն են ոչնչացնում, եւ Հայաստանն են ոչնչացնում, եւ այս պորնիկի վրա էլ նույնպես ուշադրություն մեկ դարձրի, սա ինքը նա կոմիկ դերասան է, եւ այս դերասանները կատարում են նա Ռուսաստանի եւ Հայաստանի վերացումը, ինչպես նաեւ հնարավոր է Վրաստան
եւ իրան, ոչ թե հնարավոր է դա նույնպես այս ժամանակահատվածում պետք է կատարեն։ Եվ եթե մտածում եք, որ Նիկոլը պուտինական է կամ արևմտամետ է, չէ, Նիկոլը Ստամբուլի արևելյան մասսոնական խմբի անդամ է, եւ Լևոնը, եւ եթե Լևոնին է ուսումնասիրում այդ Պորնիկին, ապա Լևոնը բերեց Ռոբիկին, Ռոբիկը քանդեց, Լևոնը բերեց Սերժիկին, քանդեց, Լևոնը Նիկոլին տարավ ազգային ժողով, մարտսարքեց, եւ բոլորի հեղինակը Լևոնն է, այսինքն այստեղ Լևոնին ու սրան միասին պետք է վերացնեն։ Եվ եթե մտածում եք, որ Վենետիկի այդ ձևով ինչպես Հայաստանն է ընդունել, որ Նիկոլին կարող է հերացնել, չէ, Նիկոլը բոլորիդ վերացնելու է եւ ինքը փախչի, բայց թեպետ Նիկոլին իր այս ղեկավարներին վերացնելու։ Բայց Նիկոլին կա միայն պաշտոնազրկելու միակ դեպքը՝ Բագրատից հեռանալ եւ իրական հայերը ռմբակոծել կամ նրա տունը գիշերով այնպիսի զենքերով, որ տունը գետնին հավասարվի, կամ ավտոմեքենայի մեջ պայթասնել իրեն։ Այլ ճանապարհ դուք չունեք, կամ Հայաստանն է վերանում, կամ Նիկոլն է վերանում, այլ ձև չկա, քանի որ եւ սրանց դեսպանատունն է Նիկոլին հսկում, Նիկոլը իրենց աչքի լույսն է, եւ միևնույն ժամանակ Նիկոլին հսկում են Հայաստան բերված թուրքականի 3200 դիվերսանտները, որոնք մի մասը Պակիստանից, մի մասը Թուրքիայից, Նիկոլը նրանց անձնագրեր տվեց, որպեսզի նրանք պաշտպանեն Նիկոլի հետևել, եւ ամեն մի դիվերսանտը կարող է ձեր նման 10,000 այդ հեղափոխություն իբր պլակատներով գնացողներից վերացնի եւ սարսափի մեջ երթարորելով փախչեք կնա։ Դրա համար միակ ձևը Նիկոլին վերացնել եւ ազգային պետություն ստեղծելն է, այլ ճանապարհ չունեք, թեպետ սրանք խաղի մեջ անընդհատ կան, այդ խաղը պետք է արագ կատարվել, եւ միակ ճանապարհը սրան ռմբակոծելն է, թեկուզ նաեւ ընտանյոք հանդերձ։ Թրկության ժամանակ այստեղ եւ Ռուսաստանն է հարվածի տակ, եւ Հայաստանն է հարվածի տակ։ Թրկության միակ բանաձևը եւ ճանապարհը, ինչպես նշել եմ, սրանց ատոմային վերացումն է, եւ սրանց, թեկուզ Հայաստանն էլ ատոմային ինչ որ ռադիացիայի տակ լինի, հայերը տեղափոխվեն Ռաստովի, Մարս կամ այստեղ, կամ այստեղ միտեղ, թեկուզ հենց այստեղ հետագայում վերադառնան իրենց հայրենիք, քան սրանց թողնելը։ Սրանց թողնելը նաեւ Ղազախստանին մինչև վերջ Ռուսաստանը, որպեսզի նաեւ սրանց հենց այս մասերում ատոմային զենքով սրանց էլ լրիվ իր չորսու կոմը, ոչ թե նա հարձակվի Ամերիկայի եւ Անգլիայի վրա, այլ չորսու կոմը բոլորը վերացնի, դա իրեն փրկության միակ ձևն է։ Այլ ճանապարհ Ռուսաստանը չունի փրկվելու, միևնույն ժամանակ մենք վրացիները եւ Իրանը չունենք փրկվելու։ Այս է միակ ձևը, եւ պետք է նաեւ Ռուսաստանին առաջարկել, որ սա է եւ ձեր, եւ մեր փրկության բանալին, միակ ձևը եւ բանալին սա է, այլ ճանապարհ չկա եւ ձեր, եւ մեր փրկության համար։ Եվ բացի այս կոմիկ սազանդարները, Հայաստանում են նաեւ սրանք, այս ամբողջ խաժամուժը, եւ սրանց ես մի պահ կասկածում էի, եւ սրա այդ Վիլսոնյան Հայաստանը, որը դաշնակների դա ծրագիրն է, եւ նրանք ունեին դա, եւ այդ մասին ես վաղուց էլ տեղյակ էի, եւ որը իրական մեզ հատկացված Հայաստանն է, բայց այսօր սրա կողքին լինելով, եթե սրանք չեն հասկանում, սրանք նույնպես կոմիկ դերասաններ են, եւ այս բոլորը սրանք ոչ մեկին չպետք է լսել, եւ Հայաստանում չփորձեք ձեր ամենամտերիմ մի 3-4 հոկեանոց խումբը եւ համապատասխան զենքով կամ քիմիական ճանապարհով Նիկոլին վերացնել։
ցիանովի, կալցի եւ այլն այլ ճանապարհ չունեն եւ այս խաժամուժը նույնպես որոնք իրենցից ինչ որ բան է փորձում ներկայացնել ոչ ոք էլ իրենից ոչ մի բան չի ներկայացնում այժմ եվրոմիության մասին եւ սրանով վերջացնենք եվրոմիության երկրները սրանք են 26 երկիր կարծեմ եւ Անգլիան առաջիններից էր որը եվրոմիության անդամ էր որը դուրս եկավ ինչի դուրս եկավ միշտ համաշխարհային պատերազմից հետո նրանք չեզոքանում Եվ համաշխարհային պատերազմը ինչպես է լինելու։ Եվրոպան է Ուկրաինային զինում, այսինքն պետք է վերացվի Եվրոպան։ Ովքեր են զենք տալիս Գերմանիան, Գերմանիային, Ռուսաստանը ռմբակոծեց, Ֆրանսիան, Ֆրանսիային ռմբակոծեց, Իտալիան չունի, Լեհաստանից է դա կատարում, ռմբակոծեց, եւ այսպես Ռուսաստանը պետք է ռմբակոծի։ Միևնույն ժամանակ սրանք չեն մտում եվրոմիության մեջ Թուրքիան ճեղքելով այս մասը սրանց նորից պետք է վերցնի իրեն ձեռքը սա է նպատակը անգլոսաքսերի այս ամբողջը որպեսի ոչնչանան այն հզորությունը չունենան Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, Իսպանիա, Լեհաստան եւ այլն եւ միևնույն ժամանակ որպեսի որոնք մտած են եվրոմիության մեջ դրանց Թուրքիան նորից վերցնի իրենց կազմը եւ Բուլղարիայով այսպես կտրելով դրանց մտնի կամաց մոտենա իրեն տերերի հետագայում միգուցե իրեն տերերի հետ ունենա միակ ճանապարհ եւ սրանք էլ լուծարվեն սա անգլոսաքսերի այդ խաղերը այս մասը որ Ֆրանսիան Գերմանիան արանքից դուրս գան նույնպես չմոդեռնան Սա մոտ մի 30 տարվա հարց է, որի նաև մեխանիզմը իրենք ունեն, ինչպես են դա անելու եւ ծրագիրը ինչպես են կիսելու, դա նույնպես դեբրոլերից մենք ունենք այդ ամենը, թե ինչ են կատարելու, քանի որ այդտեղ կան նաև ծագումով հայեր, որոնք անգլիական նաև բարձրաստիճան անձնավորություններ են, որոնց միջոցով ստանում ենք այդ լուրերը ոչ թե իրենցից իրենք գախնեն եւ նույնիսկ մենք չգիտենք այլ նրանք այդ լուրերը հայտնում են դեբրոյլերին որի հետ իրենք նույնպես ունեն կապը եւ թղթապանակներով եւ ինտերնետ ոչ թե ինտերնետային չիպերով այդ ամենը տեղադրում է դեբրոյլը իսկ նա որ եվրոմիության մեջ մտնի հայաստանը դա բացառում է հայաստանը որտեղ էստեղ Եվրոմիությունը որտեղ եւ եվրոմիության մեջ ինչին ինչպես նաեւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Շվեդիան էր այժմ Նորվեգիան չի եւ միևնույն ժամանակ Ֆինլանդիան չի դրա մեջ եւ սրանք նորից դուրս եկան եւ Շվեյցարիան ընդհանրապես միշտ նեյտրալ է քանի որ Շվեյցարիան հանդիսանում է իրենց նաև այն ֆինանսական հարստության կետը, որտեղից նրանք նաև տարբեր երկրների տալիս են այդ գումարները եւ կրկնակին հետ վերցնում։ Սա նույնպես անգլիական մասը Շվեյցարիա։ Եվ Եվրոմիության իբր Նիկոլա այդ ամենը կատարելու է Եվրոմիության մեջ մտնի, ասենք հայերը մտակ Եվրոմիության մեջ։ Ասենք դա ճշմարտություն է, սուտ չէ, որով Նիկոլը փորձում է վերացնել Հայաստանը, բայց մտակ Եվրոմիության մեջ։ Եվրոմիությունը պետք է ասի, ընտանի կենթանիներ պահելու համար պետք է վերցնել թույլատրություն եւ ձեր ընտանի կենթանին, որպիսի մորթեք ուտեք, դուք իրավունք չունեք նույնիսկ հավը։ Դա պետք է տանեք հատուկ մորթարան կմորթեն եւ ձեզ կտան ձեր պատրաստի հավը սա մի մաս երկրորդը մոտ ամիսներին որը եվրոպայում նույնպես ֆռում է եվրոմիություն կոչվածը նոր ծրագիր է հայտարարել որ գազար բազուկ եւ այլ բանջարաբոստանային մի քանի տեսակներ
Մարդիկ իրավունք չունեն աճեցնելու թեկուզ գյուղում ապրողները իրենց ցողամասում, քանի որ նրանք իրենցից արտադրում են ացխատու գազ, որը վնասակար է մարդկությանը։ Դա միայն կարող են հատուկ կոլխոզ ֆիրմաներ կատարել, որոնք կստանան հատուկ իրենց կողմից սերտիֆիկատ եւ հատուկ նյութեր, որոնցով այդ ամենը կարգելափակվի։ Հասկանում եք դուք, եթե Եվրոպի միության մեջ էլ մտնենք, որը անհնարին է, սա խաղ է։ Եվ երկրորդը, Եվրոմիությունը Հայաստանին ոչ օգնել է, ոչ կարող է օգնել։ Եվրոմիությունը սրանց ստրուկն է, սրանք ասեն Ադրբեջանը, դա եղել է 20,000 տարի, հայերը եկել են Աֆրիկայից, այդ էլ կարտահայտեն։ Էնպես որ Եվրոմիությանը մի կողմ դրեք, սրանք ամենամեծ պորնիկներն են, որոնք ավելի մոտ են սրանց եւ ենթարկվում են սրանց։ Ես հասկանում եմ, լավ մարդիկ էլ շատ կան, այդ ազգերը բոլորն էլ արժանի են լավ ապրելու, բայց մոտ լինելով սրանց, ամբողջ իրենց կենսագրության ընթացքում առաջի հարվածները միշտ իրենք են կերել։ Եվ այսօր նրանք վախի մեջ են, թե Տերն ինչ կասի, նրանք այդ էլ կկատարեն։ Իսկ Տերը շեղում է հայերին, որպեսզի կարողանա Ռուսաստանից պոկի վերջում թողնի մենակ, որպեսզի թուրքն ազերին ուտեն, հետագայում այդ հարցը փակվի, ասեն լավ, հայերը ի վիճակի չեն երկիր պահելու, լավ թող մտնեն մի 10,000 հոգի Վրաստանի կազմի մեջ, այդպիսով վերանա։ Էնպես որ սա նույնպես բացառում է, բայց որպեսզի սրան չհասնենք, առաջի հերթին պետք է սրան վերացնել, ֆիզիկապես վերացնել։ Es kann.